Ինչու Հայաստանում շատ չեն խաղում սեղանի թենիս։ Սեղաններ չկա այգիներում, առաջ այգիներում սեղաններ կար, ամեն ինչը լավ էր, բոլորը խաղում էին, ամեն մի այգում 4-5 հատ սեղան կար։ Նախկին թենիսիստը գոչ է նաև մարզաձևի կարգավիճակից հանրային դպրոցներում։ Կարևոր բան է դպրոցում սեղանի թենիսը, հետաքրքրություն է մտցնում։ Բացի այն, որ իրանք սաղորը, լարված, նստած դասեր են անում, ստեղ իրանց աչքերի տեսողության բանի համար շատ լավ է։ Ֆելիքս Սարգսյանը կարծում է, որ Հայաստանում կարելի է արագ զարգացնել սեղանի թենիսը։ Արագ զարգացնելու համար պետք է առաջերտին ֆինանսներ, երկրորդը մասնագիտական մեծ ֆանատիզմ է պետք։ Իսկ մեծ հաջողության հասնելու համար ֆեդերացիայի նախագահը միայն մեկ տարբերակ է տեսնում։ Այն ժամանակները, հին ժամանակները, անընդհատ մրցումներ էր, անընդհատ գնում ենք մասնակցում են, մարդ կար, որ խաղալ է չգիտեր, մրցումների ժամանակ խաղացող էր դառնում։ Սեղանի թենիսի ֆեդերացիայի տվյալներով Հայաստանում այդ մարզաձևով մշտապես զբաղվում են մոտ 800 մարդ։ Այն հիմնականում տարածված է մայրաքաղաք Երևանում, Գյումրիում, Վանաձորում, Սևանում եւ Արցախում։